83.000 aslında çalıştığım pro. Kıyafetçen masnaksız ve 17.761 Ava parçakan şırcanım 39.330 Այս պահելության ընդրության մասնակցել է 9.773 ընդրող 24.00 Արաբկիր վարչական շրջանում 94,537 ընտրողներից այս պահիտության ընտրությանը մասնակցել է 22,334 ընտրող կամ 23,62%. Դավիթաշեն համայնքում 33,454 ընտրողներից մասնակցել է ընտրությունների 7,949 ընտրող, որը կազմում է 23,74%. Երևանի վարչական շրջանում 89,206 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 16,212 ընտրող կամ 18,17%. Կենտրոն համայնքի 94,922 ընտրողներից այս պահին քվեարկությանը մասնակցել է 22,015 ընտրող, այն է 23,19%. Մալաթյա Սեբաստիա համայնքում 106,317 ընտրողներից ընտրությանը մասնակցել է 20,434 ընտրող, այն է 19,22%. Նոր-նոր վարչական շրջանում 97,497 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 21,648 ընտրող, այն է 22,20%. Նոր Մարաշ վարչական շրջանում 10,667 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 2,577 ընտրող, այն է 24,16%. Նուրբանաշեն վարչական շրջանում 8,065 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 1,494 ընտրող կամ 18,52%. Շենգավիթ համայնքում 110,780 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 21,945 ընտրող կամ 19,81%. Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում քվեարկությանը մասնակցել է 56,731 ընտրողներից 12,785 ընտրող կամ 22,54%. Ընդհանրապես 17 ջրոջոյի տվյալներով Երևան քաղաքի 824,250 ընտրողներից մասնակցություն է ունեցել 176,027 ընտրող, այն է 21,36%. Այս քանը։ Շնորհակալություն դիտարկելու համար։ Ներողություն։ Ընդհանուր թիվն է ձեզ հետաքրքիր։ Այո, եւ ընդհանուր թիվը եւ 2018-ի համեմատությունը նույն ժամի հետ։ 2018-ին 17.00-ի տվյալներով քվեարկությանը մասնակցել է 294,534 ընտրող, այն է 30,72%. Այդ քաղաքից կամ այդ երկրից քվեարկել։ Շնորհակալություն։